Ողջույն, Մեդինֆո հաղորդման շրջանակներում այսօր խոսելու ենք աչքերի լազերային կորեկցիայի մասին, իսկ մեր հյուրն է ակնաբույժ Դիանա Հովհաննիսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Դիանա ջան, այսօր խոսելու ենք աչքերի լազերային կորեկցիայի մասին, կասեք մանրամասն ինչ է այն իրենից ներկայացնում եւ ում է ցուցված։ Լազերային կորեկցիան կարճատեսության, հեռատեսության եւ ասթիգմատիզմի դեպքում իրականացվող բժշկական միջամտություն է, որը հնարավորություն է տալիս ոսպնյակ կամ ակնոց կրող պացիենտներին ընդմիշտ ազատվել դրանք կրելու անհրաժեշտությունից եւ ունենալ մաքսիմալ տեսողություն։ Այն նշեցիք ընդմիշտ ազատվել, բայց շատ հաճախ մարդիկ մտածում են, որ լազերային կորեկցիան վերջնական բուժում չի համարվում։ Կարող ենք դա համարել վերջնական խնդրի լուծում։ Դա անհատական է պացիենտի համար, օրինակ կարճատեսություն ունեցող պացիենտի դեպքում մանրամասն հետազոտություններն անցնելուց հետո է ցուցվում միայն վիրահատություն, երբ որ սովորաբար արդեն կարճատեսության աճը կանգ է առած։ Այդ դեպքում իհարկե դա համարվում է վերջնական լուծում։ Իսկ մինչև վիրահատություն ինչ հիմնական ախտորոշում է կատարվում, ինչ հետազոտություններ է անցնում պացիենտը։ Սկսած տեսողության ստուգումից, եղջերաթաղանթի հաստությունից, ակնահատակի ստուգումից, ինչպես նաև չգիտեմ, կարճատեսության ասթիգմատիզմի չափը մանրամասն որոշելուց եւ կորեկցիայի արդյունքում որոշվում է, թե տվյալ պացիենտի դեպքում ինչ արդյունք կունենանք եւ ինչ ռիսկեր է պարունակում այդ վիրահատությունը տվյալ պացիենտի համար։ Եվ նոր արդեն որոշում է կայացվում վերցնել պացիենտին վիրահատության, թե ոչ։ Ինչ խնդիրներ են լինում, երբ որ հակասուցված է լինում լազերային կորեկցիան, այդ վիրահատությունից։ Այո, իհարկե, լազերային կորեկցիայի համար մեկ հակասում է օրինակ կերատոկոնուսը, եղջերաթաղանթի դեգեներատիվ հիվանդություն է, որի դեպքում իհարկե հակասուցված է լազերային կորեկցիան, հակասուցված է նաև չկոմպենսացված գլոկոմայի ակնահատակի խնդիրների, շերտազատման ռիսկ պարունակող խնդիրների դեպքում, որոնք իհարկե բացարձակ հակասում են հանդիսանում լազերային կորեկցիայի, բայց իհարկե ունենք նաև հարաբերական հակասություններ, որոնք տվյալ փուլում, տվյալ պացիենտի համար ռիսկեր չեն պարունակում եւ կարելի է վերցնել վիրահատության։ Իսկ որ տարիքից է ել ավելի նպատակահարմար կատարել աչքերի լազերային կորեկցիա։ 18 տարեկանից բարձր։ Իսկ ինչ տեսակներ կան կորեկցիայի վիրահատության։ Սկսած ամենապարզ PRK, LASIK, FemtoLASIK, մինչև անգամ SMILE մեթոդներ բոլորը այս պահին Երևանում հասանելի են։ Երբ որ պացիենտը դիմում է, կատարվում է ախտորոշում եւ վիրահատություն, հետագայում հետագա խնամք, ինչպիսի խնամք է պահանջվում աչքերի։ Տեսեք, կախված մեթոդից հետվիրահատական շրջանը տարբեր է, բայց սովորաբար նշանակում ենք կաթիլներ, որոնք պացիենտը տանը պետք է օգտագործի եւ սկզբում 1 օր անց, հետո արդեն երբ որ բժիշկը կասի տվյալ պացիենտի համար անհատական ստուգում, այցելի հերթական ստուգման։ Ու իհարկե մոտակա հետվիրահատական շրջանում մոտակա 2-3 շաբաթը ցանկալի է սպորտով չզբաղվել։ Նորից եմ կրկնում, դա կախված է լազերային կորեկցիայի տեսակից, որովհետև օրինակ SMILE մեթոդի դեպքում հետվիրահատական սահմանափակումներն ավելի քիչ են։ Եվ պացիենտներին շատ հետաքրքրում է վիրահատությունից հետո արդյունքը միանգամից երևում է, թե ինչ-որ ժամանակ է պահանջվում։ Դա էլ է նորից կախված լազերային կորեկցիայի տեսակից, օրինակ PRK մեթոդի դեպքում մի քանի օր անց ենք ունենում մաքսիմալ ռեզուլտատ, բայց մյուս մեթոդների դեպքում հիմնականում հաջորդ օրը արդեն ունենում է մաքսիմալ տեսողություն։ Իսկ հետվիրահատական բարդություններ առաջանում են, թե նաև դա նույնպես կախված է կատարված աշխատանքից։ Հետվիրահատական բարդություն չասեմ, բայց հաճախ հանդիպող այսպես խնդիր, լինում է հիմնականում չորաչքի սինդրոմը, որը գրեթե շատ տարածված է լինում լազերային կորեկցիայից հետո, դա պայմանավորված է հենց այդ միջամտությունով։ Մենք հիմնականում խոնավացնող կաթիլներ ենք նշանակում։ Իհարկե հետվիրահատական բարդություններ կան նաև այնպիսին, ինչպիսին կախված չեն ոչ պացիենտից, ոչ բժշկական միջամտության որակից եւ այլն, որոնք ուղղակի լինում են, բայց դրանք բոլորը հիմնականում լուծելի են։ Երբ որ խոսում ենք չորաչքի համախտանիշից եւ աչքերի խոնավեցնող կաթիլներից, շատ հաճախ նկատում ենք, որ մարդիկ գնում են այդ կաթիլները առանց բժշկի հետ խորհրդակցելու, եթե օրինակ աչքերը ցավում են, կարմրած է ու շատ օգտագործում են վիզինը։ Ինչ խորհուրդ կտաք այս դեպքում, անհրաժեշտ է բժշկի հետ խորհրդատվություն, թե վիզին օգտագործելուց առաջ անպայման անհրաժեշտ է բժշկի հետ խորհրդակցությունը, իսկ եթե պետք է ընդհանրապես վերցնել խոնավացնող կաթիլ, դա ցանկացած պացիենտ կարող է վերցնել ու օգտագործել։ Ուղղակի վիզինը այս դեպքում խոնավեցնող չի հանդիսանում։ Իսկ մեկ անգամ լազերային կորեկցիա անելուց հետո կարող ենք համարել, որ խնդիրը ասեցիք վերջնական բուժում, իսկ լինում է տարիների ընթացքում նորից կրկնակի վիրահատության կարիք։ Տեսեք, հիմնականում ինչի ենք վերցնում վիրահատության 18 տարեկանից հետո,
Որտեղ այդ ժամանակ համարվում է, որ կարճատեսության աճը կանգնել է, իհարկե դա էլ ուղղակի չենք վերցնում 18-ից բաց ցենտիր, մենք վերցնում ենք համեմատում ենք նախորդ ավտորեֆրակտոմետրիայի տվյալների հետ։ Համոզվում ենք, որ կարճատեսության աճը կանգնել է, նոր վերցնում, բայց կան պացիենտներ, որոնք շատ քիչ տոկոս են կազմում, որոնց դեպքում լինում է ոչ բնականon կարճատեսության աճ։ Դա կարող լինի շատ քիչ տոկոս, բայց լինում է։ Ու դա հիմնականում կանխատեսելի չէ։ Այդ դեպքում կարելի է վերցնել նաև երկրորդ դեպքում վիրահատության։ Իսկ ինչ խորհուրդ կտաք հատկապես այն մարդկանց, ովքեր կատարել են վիրահատություն կամ պատրաստվում են կատարել լազերային կորեկցիա, շատ մարդիկ նաև կա վախ վիրահատություններից, ինչ խորհուրդ կտաք եւ նաև այն մարդկանց, ովքեր չունեն նման խնդիր աչքերի հետ կապված, որ կարողանան պահպանել երկար իրենց տեսողությունը։ Տեսեք, վիրահատությունից վախեցողներին, հիմնականում խորհուրդ կտամ մանրամասն ստանալ իրենց բոլոր հարցերի պատասխանները, որովհետև պացիենտը սովորաբար վախենում է, առհասարակ մարդը վախենում է հիմնականում նրանից, ինչ չգիտի։ Երբ որ պացիենտին ամեն ինչ հասկանալի է, վախերը անհետանում են ու ուղղակի որոշում կայացնել ու վիրահատվել, որովհետև դա ռեալ ազդում է մարդու կյանքի որակի վրա։ Իսկ այն պացիենտներին, ովքեր որ չունեն ոչ մի խնդիր, համենայն դեպս իրանք տենց են կարծում, տարին մեկ ակնաբուժին այցելելը լրիվ բավական է։ Իսկ ամենատարածված միֆերը, որ ձեր պրակտիկայի ընթացքում լսել եք լազերային կորեկցիայի մասին, որն է եղել։ Համար մեկ միֆը, որից շատ վախենում են պացիենտները, դա տեսողության կորուստն է, կուրանալը, դա պրակտիկորեն անհնար է։ Վատագույնը, որ կարող է լինել լազերային կորեկցիայի դեպքում, դա շատ կոպիտ բժշկի կողմից սխալների դեպքում դա մաքսիմալ տեսողություն չունենալն է, որը իհարկե կանխատեսելի է, այսինքն անհնար է նման բան թույլ տալ։ Երկրորդ միֆը, ասում են երեխաներին ծննդաբերելուց հետո նոր կդիմեմ լազերային կորեկցիայի, դա նույնպես միֆ է, նույնպես սխալ է, դա ընդհանրապես կապ չունի մեկը մյուսի հետ, կարևոր է, որ լազերային կորեկցիայի եւ վիրահատության եւ ծննդաբերության մեջ լինի 6 ամիս ընդմիջում։ Իսկ նաև լսում ենք, որ այնպիսի մարդիկ, ովքեր որ աշխատում են էկրանի դիմաց նստած երկար ժամանակ, տեսողությունը պահպանելու համար, նաև եթե վիրահատություն է ենթարկվել մարդը, պետք է պաշտպանիչ ակնոցներ կրի։ Պաշտպանիչ ակնոցները դրանք պարտադիր ցուցված չեն բոլորին, այստեղ ավելի կարևոր է տեսողական հիգիենայի պահպանումը, այն է 20 րոպեն 20-20-20 կանոնը, 20 րոպե 20 րոպեով նայել 20 մետր հեռավորության վրա գտնվող որևէ առարկայի, օգտագործել խոնավացնող կաթիլներ, հետևել քնի ռեժիմին եւ իհարկե սնվել առողջ։ Սիրելիներիս հիշեցնեմ, որ այսօր զրուցում ենք ակնաբույժ Դիանա Հովհաննիսյանի հետ, իսկ մենք կհանդիպենք։ Եղեք առողջ։